Կուրի լսումների առաջին օրը հուզումնալից էր ոչ միայն մասնակիցների, այլ նաև մարզիչների համար։ Լարված էր նաև հանդիսատեսը։ Իրավիճակը թեթևացնելու համար մի փոքր կատակը չէր խանգարի։ Եվ ահա անակնկալ։ Հանդիսատեսը ուղղակի չկարողացավ զսպել զգացմունքները։ Բուրըն ծափահարությունները, երբ բեմում տեսավ իր սիրելի արտիստին։ Իսկ մարզիչները Չենք ստում այս դեպքում Մայքլ Ջեքսոնն է, ավելի անհավանական բան է։ Մայքլ, դու ես։ You are so beautiful. Մի վարկյան, մի ռոպե։ You are so beautiful. Այս ներոցից է հաստատվում։ Այս ո՞վ է։ To me. And to see. Ահա, ակնհայտ է։ You're everything I hope for. You're everything I need. Այս կներ է։ Գրիլ։ This podcast to be just so beautiful to me. Ah, baby, then it's like I'm missing out. Such joy and happiness. Yes, get them. Abonam. Abonam. You'll be. Hello, such joy and happiness. You'll bring like a dream, a guide in the night that shines through the night. Heaven's gift to me. Bravo. Yeah. You are so beautiful. Չեմ հավատում. Մկրտիչ Արզումանյան, քաղաք Գյումրի, ինչպես ձեզ էր տրամադրությունը, տեսնեմ շատ լավ տոնական տրամադրություն է, ուզում եմ ցանկանալ, որպիսի այս տրամադրությունը մնա մինչև պրոյեկտի վերջ, եւ հաստատ համոզված եմ, որ կմնա։ Եվ մակա իմ թիմ է, չէ՞ գալու, իմ թիմ էլի, խնդրում եմ։ Ոչ, ինքը իր սկզբանը ինքը։ Ես հետո SMS ուղարկեմ ու որ։ Եղավ քեզ, մկրտիչը։ Եղավ ձեզ, Յուրի ջան։ Բավ չէ, արել ես մտաններս։ Շնորհակալություն, բրավո, բոլորի ցանկանում եմ բարձր տրամադրություն, կարծում եմ, որ այս անակնկալով մի քիչ ծրվեցիք եւ հիանալի։ Ասեմ ամենին, ինձ համար անակնկալ չի երգիչ Մկրտիչը, Մկոն, մեր Մկոն, որովհետեւ իմ օրինակ հայրենիք երգում, եթե հիշում եք, հայրենները ուտել են։ Եվ մի ալբոմ էլ, եթե չեմ սխալվում, չեմ ասում։ Այո, այսպես է ալբոմը, Կոմսոմոլ են տղեն, ոնցը երգչախմբում ինքն է երգել եւ Սակոն։ Մկոյ, դու հիշում ես, որ ես 17 տարեկան էի, ասում էի հայրեն Boys to Men-ի մրայքերի դու էի։ Երգել։ Բրավո! Մկ ջան, մենք քեզ շատ սիրում ենք։ Բրավո! Բրավո! Մկո! Ես չգիտեի, որ Մկոն սենց տաղանդավոր է, եւ չգիտեի, որ մասնակցում է դվոյս նախագծին։ Ապրես, Մկո ջան, ես զարմացած եմ։ Ապրես։